որ ըստ էության հիմնականում առանցքը հայաքվեների մասին էր եւ հայտարարություններ են հնչում, այսպես ասած, քաղաքական խորանություններ, դիտորդի շապիկով, քաղաքական հայտարարություններ, գործիչներ եղել։ Մինչև սահմանադրական դատարան դիմելը չեք պատրաստվում արդյոք այս հայտարարությունների համար պատասխանատվության դատարան։ Սա առաջին հարցը։ Եկեք առաջի հարցին պատասխանեմ, հետո երկրորդը։ Տեսեք, այստեղ խնդիր կա, մենք բնականաբար իմիջիայլոց ես ձեզ ասեմ, այս ամեն ինչը սկսել է դեռ Գյումրիի ընտրություններից։ Դեռ Գյումրիի ընտրություններից սկսած Civic-ը, որը իրենց քաղաքացիական պայմանագրի ըստ էության պաշտոնական լրատվամիջոցն է, սկսել է մեր վարքաբեկման գործընթացը։ Այդ ժամանակվանից սկսած։ Պարբերաբար եւ Վահագն Ալեքսանյանը, որը իրենց պատգամավորներից մեկն է, ինչպես գիտեք, անձնապես եւ ինձ է փորձել վարքաբեկել եւ հայաքվեն որպես կառույց։ Դա շարունակվել է հետո դրան միացել է Տիկին Ջուլհակյանը եւ այլն։ Այսինքն մենք դարձել ենք իրանց աշկի փուշը, ինչի որտեվ իրանք հասկանում են, որ այս ամբողջ ընթացքում մենք գործում ենք բացարձակ օրենքի դաշտում, օրենքի ոգուն եւ տարին համապատասխան, որ մենք պաշտպանում ենք մեր ժողովրդի, մեր քաղաքացիների իրավունքները, հենց իրենցից, իրանք ախր վերցրել են ժողովրդավարության մենաշնորհը Հայաստանում։ Իսկ մեկ էլ դուրս բանա գալի, ասպարեզա գալի կառույց, որը գործում է բացարձակ ժողովրդավարական, բացարձակ օրինական, ֆինանսական բոլոր աղբյուրները օրինական են, գործընթացները օրինական են եւ անընդհատ այսպես ասած իրենց խաղը խառնում է։ Մենք բնականաբար դարձել ենք իրենց համար մեկ աշկի փուշը սրանից հետո եւ պատական չի իրենց այս ամբողջ հակակարողությունը մեր դեմ։ Բայց ես ձեզ ասեմ ձեզ նաեւ հետեւյալը։ Այս պահին պարոն Ալեքսանյանի դեմ, այո, մեր կողմից դատական հայց է ներկայացված, որտեղ տեղ կա, որտեղ դա քաղաքական գնահատականներ են, հա, իսկ տեղ կա, որ բացարձակ քաղաքական գնահատակ, նույնիսկ կոշտ, կոպիտ եւ վուլգար քաղաքական գնահատական են։ Տեղ կա, երբ որ դուք այդ սահմանը անցնում եք եւ սկսում եք բացահայտ զրպարտությունը, այսինքն կեղծիքը, բացարձակ կեղծիքը, ոչ թե գնահատականը։ Վերագրել մեզ նենց բաներ, որոնք երբևիցե չենք արել, երբևիցե դրան չենք առնչվել եւ այլն։ Հիմա պարոն Ալեքսանյանի դեմ կա այսպիսի հայց, դատարանում է քննվում, քաղաքացիական դատարանում։ Շատ հուսով ենք, որ դատարանը այս հարցում իսկապես օրինականությունը կկարողանա պաշտպանել եւ ամեն ինչ իր տեղը կդնի, որովհետեւ իսկապես այն ինչ որ մենք տեսել ենք Գյումրիի ընտրություններից սկսած, այն զրպարտության, կեղծիքի, ցեխի ալիքը, որը գալիս է քաղաքացիական պայմանագրից մեր նկատմամբ եւ որպես կազմակերպության եւ որպես անհատների, իսկապես բոլոր հնարավոր սահմաններ անցնում է։ Այդ են դեպքում երբ որ մենք երբևիցե մեզ ոչ մի վիրավորական արտահայտություն թույլ չենք տալի, մեր ամբողջ քննադատությունը իրավական դաշտում է, մեր ամբողջ քննադատությունը կախված է եւ ուղղված է գործելավոճին եւ գործողություններին եւ ոչ թե անձանց եւ այլն։ Բայց իրանք չեն կարողանում հանգստանալ, չեն կարողանում հասկանալ, որ այս կարգի այո, իրանք անդիմախոս ունեն եւ պետք է անդիմախոսի հետ խոսան նորմալ քաղաքակիրթ լեզվով։ Չեն կարողանում, չեն դիմանում, որովհետեւ մեր մասած չեն սովորել էլի։ Այսինքն այս պարագայում քաղաքական թիվ 1 ամբողջություն չած հայտարարությունների համար դատարան չի։ Կմտածենք դրա մասին, կմտածենք, դա էլ պետք է ուսումնասիրենք, որովհետեւ այո, այդ խուժանություններ, մնացորդներ, բաները, արտահայտությունները, դրանք այո, վիրավորական, ուղղակի պետք է հիշեք հետեւյալը։ Այն ինչ որ ասվում է ազգային ժողովի անգոնից, որոշակի բան ունի, այսպես ասած իմունիտետ ունի։ Պատգամավորը միշտ կարա հղում կատարել նրան, որ ինքը դա իրականացրել է իր պատգամավորական լիազորությունները իրականացնելուց, ուստի իր կողմից դա քաղաքական գնահատականներ են եւ այլն։ Ավելի խելամիտ է, երբ որ կա բացահայտ զրպարտություն։ Երբ որ կա բացահայտ զրպարտություն եւ այդ դեպքում պետք է գնալ դրա հետևից, ինչպես ասացի, արդեն դրա հետևից մենք գնում ենք։ Այլն մի փոքր դիտարկում անեմ, որ նայեք, Գյումրի եւ Փարաքարի ընտրություններին մեր կողմից մասնակցել է մոտ 180 դիտորդ, Վաղաշապատի ընտրություններին մասնակցել է մոտ 100 դիտորդ։ 120։ Ընդհանուր թվով 300 դիտորդ։ Տարածքային ընտրական հանձնաժողովներում, որտեղ գործել են մեր դիտորդները, ոչ մի բողոք կապված մեր դիտորդների հետ, այսինքն ուղղորդում, քարոզչություն եւ այլն չի եղել։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը բուն ընտրության process-ում մեր դիտորդները իրենց դրսևորել են որպես պրոֆեսիոնալներ եւ ոչ մի process-ի չեն միջոց մտել, այսինքն կոպիտացած տեր են կայնեն միայն այն մանդատին, որով իրանք մասնակցել են այդ ընտրություններին։ Եթե գոնե նման փաստեր լինեին, ինչ որտեղ տրամաբանական համարենք այս աղմուկը, որը բարձրացել էին ազգային ժողովում եւ ասենք, տեսեք, հատուկ հայաքվեն դեսանտները պատրաստում, իջեցնում, այդ դեսանտները այնտեղ բանը կուսակցական քաղաքական քարոզչությամբ են զբաղվում եւ չկա նման բան։ Եվ այս առումով էլի ասում եմ, խնդիրը դրված է ուղղակի տեղում տեղական ազգային դիտորդական կազմակերպությանը մեկուսացնել։
Ես մի բան լրացնեմ գոլեգայից խոսքին, որ մեր օրենքը նախատեսում է, որ տեղամասային հանձնաժողովը, եթե դիտորդը խանգարում է նրա աշխատանքին, ձայների 2/3-ով կարող է որոշում ընդունել եւ նրան հեռացնել տեղամասից։ Հիմա տեսեք, ինչպես արդեն պարոն Սարգսյանը ասաց, 180 դիտորդ ունեցել են Գյումրիում Փարաքարում եւ 120 դիտորդ Վաղաշապատում։ Որևէ անգամ, որևէ տես դեպք չի նախաձեռնել։ Այսինքն չկա որևէ փաստ իրական հողի վրա, որ մեր դիտորդները փորձեն խանգարել ընտրական գործընթացին, փորձեն քարոզչություն իրականացնել կամ հակու քարոզչություն։ Բացառված է, չկա այդպիսի բան։ Ավելին ձեզ ասեմ, նախ մեր դիտորդների կողմից բազմաթիվ խախտումներ են արձանագրված, որոնք տեղ են գտել մեր զեկույցներում եւ տեղամասային հանձնաժողովների մատյաներում։ Այդ ամբողջը տրամադրված է կենտրոնական ընտրական հանձնաժողովին, իսկ մեր զեկույցները կան նաեւ մեր կայքի վրա կարելի է ուսումնասիրել։ Դրան ոչ մեկին չկա որևէ արձագանք իրական փաստերին արձանագրած, լուսանկարած, տեսանկարած փաստերին, թե ինչպես են խախտումներ տեղի ունենում։ Փոխարենը գալիս են ԿՊ հարգարժան գործընկերները եւ փորձում են դա այնպես ներկայացնել, որ մենք մեր գործունեության միջոցով փորձում ենք ստվեր գցել ընտրությունների վրա։ Հարգելիներս, մի հատ արձագանքեք մեր բերած խախտումներին։ Ստվեր են գցում, թե այդ խախտումները տեսանկարված է, երևում է թե ինչպես են մարդկանց ուղղորդում, ինչպես են կուտակումներ առաջանում, ինչպես են ենթադրենք մարդիկ մտնում, ասում են Վաղաշապատում, ասում են մեզ մենակ 7-րդ ընտրաթերթիկը տվեք, մեզ մնացածը պետք չէ, այսինքն բաց քվեարկություն անում, որի համար իմիջիայլոց քրեական պատասխանատվություն է նախատեսվում։ Այդ ամբողջը տեսախցիկների դեմ է տեղ ունեցել։ Բայց այսպես ասած, սելը ճռռալու փոխարեն սել որն է ճռռում։ Ասում է դուք բան եք արել, դուք փորձել եք ստվեր գցեք ընտրությունների վրա։ Մի հատ հենց տեսեք մենք ինչ ենք ասել։ Մի հատ մեր ասացին անդրադարձեք, գնահատական տվեք, իրավական գնահատական է։ Չենք հիշում, որ մի հատ դեպք լինի, երբ որ դրա հիման վրա քրեական գործառույց լինի։ Իրավական գնահատական տվեք, դրանից հետո կարող է գալ խոսել։ Դա ձեր երկրորդ հարցը։ Քանի ամիս են համենացել, դուք որ փաստի առաջ չկան եք, ինչ սցենար եք մշակել, ինչ ճանապարհ եք անցնել, հանկարծ կենտրոնական դրական հանձնաժողովի հասնիկները, թե դուք քաղաքականացված եք, ինչ եք գրանցում։ Տեսեք, անկեղծ ասած, տեսեք, ես մի քիչ նույնիսկ առաջ ընկնելով ասեմ ձեզ հետևյալը։ Մենք ամենայն հավանականությամբ առաջիկա համապետական ընտրություններին ինքներս կմասնակցենք։ Ինքներս կմասնակցենք արդեն որպես տեխնացուներ։ Ելք չեն թողում։ Այո, մեզ իրական նաև ելքել չեն թողում, բայց մեկը մյուսի հետ կապված չի։ Մենք կմասնակցենք արդեն որպես գործընթացի անմիջական մասնակիցներ եւ ոչ թե որպես դիտորդներ։ Բայց այստեղ կա շատ լուրջ հարց։ Մենք ասելով ենթադրենք նկատի ունեմ ինձ օրինակ։ Բայց մենք այս ընթացքում 500-ից ավել դիտորդներ ենք պատրաստել։ Այդ մարդիկ, այսպես ասած, մեր ոսկե, նաև մեր երկրի համար ոսկե ռեսուրս են իրավական վերահսկողություն իրականացնելու համար։ Եվ մենք հիմա պետք է մտածենք, թե ինչպես անենք, որպեսզի այդ ամբողջ ներուժը, որը անհրաժեշտ է, որպեսզի մեր երկրում օրինականությունը պահպանվի, քաղաքացու ձայնը պահպանվի, որպեսզի ընտրությունների նկատմամբ լինի վերահսկողություն, իսկ արդյունքների նկատմամբ լինի վստահություն եւ այլն, որպեսզի այդ ամեն ինչը չփլուզվի այս գործողությունների արդյունքում։ Դա դեռ մինչև վերջ հələ չգիտենք ինչպես պետք է անենք, կմտածենք դրա մասին, ապագայում տեղակ կպահենք։